Čino, otec Irica, ar jau čikas, im jirčiam kučiur, Čina. Կնություն տվիր, հաջող էր? Կնություններս հանձնել եմ, իսկ դու, ինչպես ես կեզ զգում? Ինչպես ասել, աղջիկս, իսկ ուր է մայրդ? Այստեղ է, միջանցքում. Միջանցքում? Ինձ է սպասում. Ահա թե ինչ, գնա հարցրու նրան, չեր ուզենա անցնել ինձ մոտ. Լավ, հենց հիմա, հիմա, մայրիկ, մայրիկ. Այնո, այդ դու ես, ես լսում եմ, նստիր, ահա, վերցրու այս նամակը, Արդա, հիմա ինձ ոչ ինչ մի ասա, ես հասկանում եմ, ես չեմ կարող խնդրել, որ դու այցել ես ինձ, բայց եթե գաս, վաղը, ես կիմանամ, թե ինչ քայլերով ընթանամ առաջ, վաղը ես կիմանամ, թե ինչպես ապրել այս ու հետև։